Արաչինալիքի նոր նախագծում դպրոցականները մրցելու են ոչ թե իրենց գիտելիքներով, այլ ճարպկությամբ ու ուժով։ Ֆիզկուլտուրայի վարժություններն ու խաղերը դեռ երբեք այսքան մոտիվացնող ու խենթ չէին եղել։ Հանրային հեռուստաընկերության, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և «Իմ քայլը» հիմնադրամի նախաձեռնությամբ առաջին ալիքի եթերում մեկնարկում է մանկական լիգա հաղորդումը։ Այն միավորել է Հայաստանի, Արցախի և Երևանի դպրոցականներին։ Հեռուստադիտողին սպասում են մանկական մարզական հիանալի տոն։ Ես վստահ եմ, որ ավագ սերնդի ներկայացուցիչները, մեր ծնողները կհիշեն դպրոցական մարզական բարի ավանդույթները, երբ երեխաները քաղաքային մրցումների էին դուրս գալիս, մարզային մրցումների, այնուհետև հանրապետության մասշտաբով մրցումների էին դուրս գալիս։ Առաջին ալիքի թիմը փորձել է վերականգնել այդ գեղեցիկ ավանդույթը։ Նախագծին մասնակցում են 5-ից 6-րդ դասարանցիները, ընդհանուր առմամբ 16 թիմ, այսինքն 80 աշակերտ պայքարելու են ուժեղագույնի տիտղոսի համար։ Մանկական լիգան երեխաների համար շատ լավ հնարավորություն է նոր ընկերներ գտնելու և նրանց մարզական կարողությունները դրսևորելու համար։ Դժվար էր ընթանում բոլոր խաղերը, մենք տարակում էինք և ուզում էինք առաջանցնել։ Մենք կարողացանք պատվով դուրս գալ մեր առաջ դրված փորձություններից։ Մենք վարժությունների մեջ ուզում ենք շատ կենտրոնանալ և երբեք չհանձնվել։ Աշակերտներն իրենց ուսերին մեծ պատասխանատվություն են վերցրել, քանի որ պայքարում են հանուն իրենց դպրոցին։ Եզրափակչում հայտնված երկու թիմերի մարզադահլիճները «Իմ քայլը» հիմնադրամը կվերանորոգի, իսկ հաղթող թիմի մարզադահլիճը նաև կհամալրվի մարզագույքով։ Նախագծից մենք տեղեկացանք մեր մարզպետարանից, և քանի որ մեր դահլիճը բավականին անմխիթար վիճակում է, և միանշանակ որոշում կայացրեցինք դպրոցի տնօրենության հետ մասնակցել այս նախագծին և ակնկալել հաղթանակին։ Մանկական լիգան նաև կարող է ուղեցույց լինել ֆիզկուլտուրայի ուսուցիչների համար։ Հատուկ նախագծի համար պրոֆեսիոնալ մարզիչները մշակել են նոր վարժություններ ու խաղեր։ Փորձություններն առաջին հայացքից բարդ են թվում, բայց երեխաների համար դրանք հերթական արկածախնդրություններն են։